իշխանական տարբերակը ուղարկվել է Վենետիկի գոնե առաջարկների մասով, ասենք հիմա գիտենք չէ որ ուղարկված է, բայց մեկ է առաջարկել Վենետիկի անձնաժողով, որ այդ քննարկման ժամանակ նաև քննարկվի դա։ Մյուսը նաև Վենետիկի անձնաժողով կարծում է մերի ուղարկվելու նախագիծը, որ քննարկումների արդյունքներով Վենետիկի անձնաժողովի ներկայացվի նաև ընդդիմադիր ուժերի կարծիքը ու առաջարկությունը ու այլ ընտրանքային տարբերակը։ Մեզ որևէ մեկը որևէ բանով չի դիմել, մենք չենք բացառում որևէ քննարկում, եթե adekvat ողջամիտ տրամաբանված առաջարկների առաջարկների համար մենք երբևէ չենք արել ու չենք անելու, եթե մեզ դիմեն քննարկենք, տեսնենք։